իրա արդեն լավ են, միրակալները չոր են, այնպես որ արդեն կամաս պատրաստենք վահեի դուրս գրենք։ Գորիսի բժշկական կենտրոնում վիրաբուժական բաժանմունքի 5-րդ պալատում, ինչպես բժիշկներն են ասում, գնդի որդին է պառկած 16-ամյա Վահե Հակոբջանյանը։ 25 օր առաջ են Վահեին ծայրահեղ ծանր վիճակում շտապօգնության մեքենայով բժշկական կենտրոն բերել։ Պատանուն հարազատներ չեն ուղեկցել։ Ավելի ուշ պարզվել է, որ Վահեի հայրը մահացած է, մայրն ու տատը հոգեկան խնդիրներ ունեն, տղայով որևէ հարազատ հետաքրքրված չէ։ Պատանու կյանքը փրկելու համար բաժանմունքի վարիչն է վիրահատության համաձայնություն տվել, ինքն էլ վիրահատել, տղան աղիների վրա բարորակ գոյացություն է ունեցել, վիրահատությունը բարեհաջող է ավարտվել, սակայն 10 օր անց Վահեի մոտ այլ խնդիրներ են առաջացել, կրկին վիրահատելու անհրաժեշտություն է առաջացել։ Բարակ աղիքների վրա 3 տեղ պերֆորացիաներ կային, թափածակված։ Այդ թափածակված հատվածները վերականգնվել են, մանրակրկիտ սանացիայի արվել, մաքրվել է ամբողջությամբ այդ ֆիբրինի շերտը, ինչը որ տենց լրի փակել էր աղիները դրանք, այդ կղանքային մասաները, թարախը, դրենավոր է դուրս ենք եկել, փառք Աստծո, որ 2-րդ վիրահատությունից հետո շատ լավ օրգանիզմը արձագանքեց։ Շուրջ 1 ամիս է Վահեի սննդի խնամքի հարցը բժշկական կենտրոնի ողջ անձնակազմն է հոգում։ Դեպքի նաև արձագանքել են սրտացավ մարդիկ տղայի համար հագուստ և ուտելիք բերելով։ Ճիշտ չէր լինի, որ Վահեի հետ ուրիշ բան կատարվեր, որովհետև կարծում եմ մի հոգու համար մի բան էլ դեռ բավական շատ է, էլի, որ մեկին հասնի այդքան դժվարություն։ Այս տեսակ դեպքերը կարծում եմ, որ մեր հասարակության տենց ահազանգ պետք է տան, որ մեկը մեկի նկատմամբ պետք է խնամքով և ուշադիր լինեն։ Այլապես այն ամեն ինչ, ինչը որ կա այսօրվա տեխնիկական առաջընթացը, զարգացումը, կոպեկի արժեք չեն ունենա։ Հիմա Վահեի վիճակը բավականին լավ է, շուտով դուրս կգրեն։ Բժիշկը մտահոգ է տղային լուրջ խնամք է անհրաժեշտ, սակայն գնալու տեղ չունի։ Այս պահին տարբեր կառույցների միջոցներով փորձում են որևէ խնամքի կենտրոն ուղարկել, սակայն դեռ պարզ չէ, թե որքան ժամանակով կարող են նրան խնամել։ Վստահ եմ, որ եթե գնա իր տուն, չնայած եթե այդպիսի բան լինի, հաստատ մենք չենք թողնի, մի բան կմտածենք, շատ շուտ էլ ավելի ծանր վիճակում կարողա նորից վերադառնա հիվանդանոց կամ ուրիշ մի հիվանդանոց։ Մեր նկարահանումների ընթացքում Վահեն դժվարությամբ էր խոսում իր մասին, երբեմն ժպտում էր, փորձում իր կյանքի դժվարությունների մասին հպանցիկ պատմել, չէր հիշում, թե որ տարիքից է սկսել աշխատել, փայտ է ջարդում, կոշտացած ձեռքերն անընդհատ թաքցնում էր գլխավերևում։ Դու քիչ ես գնում, հիմնականում դու ես աշխատել, ինչ ես աշխատել, մի քիչ կպատմես։ Իպետմեն եմ ճրում։ Վահեն նույնպես անհանգիստ է, եթե հիվանդանոցից դուրս գրվի, այլտեղ տեղափոխվի, իրեն հարազատ դարձած մարդկանց հետ չի կարող կապ հաստատել։ Նոյեմբերի 28-ին պատանին 17 տարեկան կդառնա, ասում է ծնունդին բջջային հեռախոս է ուզում նվեր ստանալ, բայց ավելի շատ երազում է գլխավերևին ծածկ ունենալու մասին։ Կուզայի դե տոնին։ Դու։ Հա։